Ներքին Սարգսյան, ստեղ մենք միշտ օրինակ ցանկացած օրենքի փոփոխության մեջ շեշտում ենք, որ օրենքները համապատասխանեցնում ենք, այսինքն եթե միտեղ ՕՀԿ-ի աշխատակիցների աշխատավարձը կամ հավելավճարը բարձրացնում ենք, այլ ծառայություններում էլ ենք համապատասխանեցնում։ Օրինակ ինձ հետաքրքիր է ազգային ավտանգության ծառայության ՕՀԿ-ի աշխատակիցների աշխատավարձները համապատասխանեն նման, չեմ ասում դրույքաչափերին կամ գոնե պայմաններին, հավելավճարի դեպքում 2%-ի աշխատավարձի ավելացում։ Շնորհակալություն Տիկին Մինասյան, տեսեք, ըստ էության այս պայդրության միայն հակակոռուպցիոն կոմիտեի օպերատիվ հետախուզական գործնություն իրականացնող ստորաբաժանման աշխատակիցներն են, որ չեն օգտվում հավելավճար կամ հավելում ասվածից։ Մյուս բոլոր մարմինների դեպքում, որքան աշխատանքային կարգով մենք ստացել ենք տեղեկատվություն, բոլորն օգտվում են դրանից, միտեղ կա այս հավելավճարի գաղափարը, միտեղ կա յուրաքանչյուր տարվա դիմաց պարզապես գործակիցների փոփոխություն, այսինքն պայմանականորեն եմ թիվասում, եթե 5 գործակցով է այս պայդրությամբ աշխատում տվյալ ստորաբաժանման աշխատակիցը, ապա օրինակ 3 տարին 1 անգամ կամ չգիտեմ մի քանի տարին 1 անգամ գործակիցը կարող է արդեն դառնալ օրինակ 6 կամ 7, ըստ այդմ այս մարդիկ օգտվում են որոշակի երաշխիքներից։ Այս դեպքում, քանի որ հակակոռուպցիոն կոմիտեի պարագայում ոչ մի նմանատիպ կարգավորում չկար, մենք պարզապես փորձեցինք ընտրել երկու տարբերակներից որևէ մեկը եւ հանգեցինք նրան, որ պրակտիկայում, քանի որ կա յուրաքանչյուր տարվա դիմաց որոշակի հավելավճարի տրամադրման սխեմա, փորձեցինք օգտվել այս տարբերակից, ընդ որում պետք է նշեմ, որ ինչ որ մեծ գումարների մասին ինչի ամենևին խոսքը, մեր հակակոռուպցիոն կոմիտեի գործընկերների հաշվառմամբ, եթե ես ճիշտ եմ հիշում թվերը, շուրջ 6000 դրամի մասին է խոսքը ընդհանուր առմամբ լինում, եթե 2%-ի չափով հաշվարկային կառուցակարգը նախատեսում ենք։ Ամեն դեպքում օնեստրական այս կարգավորումը ուժի մեջ է մտնում 24 թվականի հուլիսի 1-ից, կառավարությունը այս փոփոխությունը այս ժամանակահատվածում առաջարկել է այն տրամաբանությամբ, որ մենք կարողանանք համապատասխան բյուջետային վերաբաշխումները ունենալ տվյալ տարվանից սկսած մեր ՕՀԿ-ի իրականացնող ստորաբաժաններին համապատասխան աշխատավարձը վճարելու տեսանկյունից։ Իսկ ինչ վերաբերում է հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին, ապա շուրջ 1 միլիոն դրամ է կազմում վարձատրությունը, այդ վարձատրությունն արդեն իսկ այս պայդրությամբ ունենք բյուջետային պլանավորման շրջանակներում։ Արձագանք կա, նշված էր, որ նախագահի վարձատրությունը տարտվելու է խնայված միջոցների հաշվին։ Համենայն դեպս, մեկ նկատ առում զուտ, սոցիալական երաշխիքների առումով ես գիտեմ, օրինակ, չգիտեմ, բնակարանային ապահովման տեսանկյունից շատ ծրագրեր կան, պետական ապարատը միշտ խրախուսում է նմանատիպ ծրագրերի սոցիալական երաշխիքների տեսանկյունից։ Առաջարկություն ունեմ զուտ ՕՀԿ-ի տարբեր ստորաբաժաններ, տարբեր դեպարտամենտներում աշխատող ՕՀԿ-ի աշխատակիցների սոցիալական երաշխիքները համապատասխանել միմյանց, որտեվ մրցակցություն իհարկե անհրաժեշտ է ստեղծել, բայց գործառույթները հիմնականում նույնն են լինում տարբեր ստորաբաժաններում, և նմանատիպ անարդարությունը հիմնականում աշխատակիցների մոտ ավելի շուտ անարդարության զգացողություն է առաջացնում։ Շնորհակալություն։ Կանք պարոն Վարդանյան, լիովին համաձայնում ձեզ հետ, Տիկին Մինասյան, ըստ այդմ կառավարությունը այն քաղաքականությամբ է գնում, որ մենք փուլային սկզբունքով վերանայելու ենք բոլոր այդ մոտեցումները, և այս պայդրությամբ նաև հարց է բարձրացվել քնչական կոմիտեի աշխատողների աշխատավարձերի տեսանկյունից, որովհետև նույն համադրությամբ, եթե նայում ենք, հակակոռուպցիոն կոմիտե և քնչական կոմիտե բովանդակային առումով ֆունկցիոնալ նույն խնդիրն են սպասարկում, բայց ունենք աշխատավարձային անհամաչափություններ, և այս տեսանկյունից այն օրենսդրական նախաձեռնությունը, որով մենք 24 թվականի հունվարի 1-ից կունենանք երկու քնչական մարմին հարաբերությունում, կգա նաև օգնելու այս խնդրի լուծման, և մենք կարողանանք ճիշտ բալանսավորված կերպով ապահովել տարբեր մարմինների միջև համաչափ վարձատրության խնդիրը, ընդ որում ոչ միայն քնչական մարմիններում ունենք այդ խնդիրը, այլ նաև ՕՀԿ-ի իրականացնող ստորաբաժանների տեսանկյունից ունենք։ Ճիշտ է, խնդիրը նաև մի փոքր օբյեկտիվ հիմքեր ունի, կախված նրանից, որ տարբեր կառուցվածքային կազմակերպային ձև ունեցող կառույցներում են գործում ՕՀԿ-ի իրականացնող ստորաբաժանները, մի դեպքում մենք գործ ունենք վարչապետի ենթակայությամբ գործող մարմինների հետ, մի դեպքում մենք ունենք առանձին ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց լոգիկայով անկախ մարմինների հետ, բայց ամեն դեպքում, եթե ունենք ֆունկցիոնալ նույն խնդիրը սպասարկող կառույցներ, ապա բնականաբար պետք է միևնույն մոտեցումը ցուցաբերվի դրանց։